ընդհանուր կարիք ունի։ Այդ ջուրը ստեղից է, հա։ Հա, այս է ջրի ծավալի տեղը բարձրացած։ Ահա, այսինքն եթե այս հաշ բանով նայում ենք, 2 մետր ու կես երևի լցվել է։ Այդքան։ Ախտալայի կայարանի հատվածում ենք, բնակարաններից մեկում ենք, որտեղ Նալբանդյանների ընտանիքի բնակարանը, որտեղ 2 մետրից ավելի ջրածածկ է եղել, մարդիկ տոննաներով ցեխա ջրերը սեփական ուժերով դուրս են բերել, բայց գույքը եւ տեխնիկան ամբողջությամբ ավերվել է, նաեւ գիծ այգին է ավերվել, ավտոտնակը անասնակոմերով, չէ՞։ Ունեցել են հավիկներ, մարդկանց խոստացել են օգնել, տեսնենք ինչով հնարավոր կլինի օգնել Նալբանդյանների ընտանիքին։